Հասարակ մի սուտասան։ Ես մեր Նիկոլը ժողովրդին լրիվ դրել է նուպագադի մեջի գելի տեղը։ Գելի վրա նապն էր կայֆեր բռնում, ժողովրդի վրա էլ Նիկոլը։ Ուրեմն սա, ես մի քանի ամսվա մեջ մի քանի միլիոն դոլար ներս է արել, բայց իրան դրել է իբր հասարակ տղու տեղ ու իջել է Carrefour առևտրի։ Տոդե Արիումիասը այ հասարակ, բայց սուտասան։ Դու չէիր, որ մի մեշով փող տվիր տանը ռեմոնտին։ Դու չէիր չարտերով կայֆերանում Ամերիկա գնալուց, կամ դու չէիր չտեսի պես թազա շիսոտ առնում, որտև հինը իպը չեր դզում, հինը էր։ Ես չտես գեղցուն մեկըդ հուշետ, որ իրա ստերը էլ ոչ մեկի վրա չեն ազդում, նու բացի իրա սիրելի անուղեղ պողոսիկներից, սրա վրա դաժը Carrefour-ի ժողովուրդներ Facebook-ով կայֆավատեղել, էն էլ հետո մեր ժողովրդավար Նազարի տասովչիկները զանգել ջղայնացել էին վրեքները, ու սրանք շուտ փոխել էին գրածը։ Չէ, բայց դուք ջոկում եք, ես Նիկոլը դաժը Մելկի հարցում է գցող, լվիկից փողերի քերում գցում է կնգա հիմնադրան, բայց ինքը գնում Carrefour-ից է առևտուրանում։ Հա, նի բան էլ, այ գեղցի, ոնց ես պոլիեթիլենային տոպրակներից հրաժարվում, եթե քո կտորից մեշոկների մեջ սաղ տենց տոպրակով ապրանքը, այ սուտասան։